Take 5 Edge-ն է բարի լույս եթերում եւ այս անգամ բացահայտում ենք Մարկ Գրիգորյանի երաժշտական ճաշակը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Եվ միանգամից անցնենք գործի։ Առաջին երգը, որ ես ձեզ նախապես խնդրել եմ ուղարկել, When the Saints Go Marching In երգն է։ Դուք գրել եք ցանկացած տարբերակ, բացի Louis Armstrong-ի կատարումից։ Ինչ, ինչ արել ձեզ Louis Armstrong-ը, ինչու։ Ոչինչ, ես շատ եմ սիրում Louis Armstrong-ին, բայց այս երգին սորացեց հայրս, երբ որ ես 10 տարեկան էի։ Եվ ես անընդհատ լսում էի, այ ես մեծանում էի 11 տարեկան, 12, 13, ու անընդհատ լսում էի. Վայ Louis Armstrong-ը ոնց հասա երգում, վայ ոնց հասա Louis Armstrong-ը երգում։ Ու երբ որ առաջի անգամ լսեցի, հիասթափվեցի։ Ահա, մենք այստեղ ունենք BB King-ի տարբերակը, դեմ չեք։ Հա, կողմեմ։ Եվ ես այս երգը գրեցի, որովհետև այս հիշողությունները ինձ կապում են իմ մանկության հետ, որովհետև հայրս էր սովորացրել այս երգը։ Եվ որովհետև երկար ժամանակ ես լսում էի եւ շարունակում եմ լսել ու հիշել հորս։ Ահա, հասկացանք։ Երկրորդը Beatles-ի Միշելը։ Սա Beatles-ի այն հազվագյուտ երգերից է, որտեղ կա նաեւ ֆրանսերեն տեքստ։ Այ ըստ ձեզ, սա ինչ-որ քաղաքական քայլ էր Beatles-ի կողմից, թե ինչ-որ աուդիտորիայի դուր գալու, անգլո-ֆրանսիական հայտնի հակամարտության կոնտեքստում։ Ուղղակի պատմում են, որ ինձից մեկը մի ֆրանսիացի աղջիկ էր տեսել եւ այդ աղջկա համար գրել էր այս երգը։ Այս երգը ես նշեցի, որովհետեւ այն կապված է իմ առաջին սիրո հետ։ Գուցե Միշել էր անունը նրա, թե չէ։ Չէ, նա անունը Միշել չէ, ամենևին, բայց ես տարվում էի այս երգով նաև եւ մենք միասին լսում էինք այս երգը, ինչպես է լինում առաջին սիրո ժամանակ։ Ռոմանտիկ, շատ բարեր չպահանջող, հասկանալի։ Երրորդը նշել է Կաստոր Պիացոլայի Լիբերտանգոն, բնականաբար բոլորը գիտեն այս ստեղծագործությունը։ Մենք ունենք այստեղ Արամ Ղարաբեկյանի ղեկավարությամբ կատարումը եւ լուսահոգի։ Եվ պարոն Գրիգորյան, ըստ ձեզ, որ գործիքով կարելի է վատ նվագել Լիբերտանգո, որ գործիքով չարժի։ Ես չգիտեմ այդպիսի գործիք։ Շրթ հարմոնով նույնիսկ կարելի է շատ լավ նվագել։ Հա, չկա գործիք, որը կարող է փչացնել այս ստեղծագործությունը։ Գիտեք ինչի ես ընտրեցի հենց այս ստեղծագործությունը, որովհետեւ այն նորմերից կարծրացած այդ պատկերացումներից ազատվելու խորհրդանիշ է ինձ համար, որովհետև երբ որ Աստոր Պիացոլան եւ իր ընկերները սկսեցին, որոշեցին ստեղծել նոր տանգոյի գաղափարը, Լիբեր տանգոն դարձավ այդ նոր տանգոյի խորհրդանիշը։ Ինձ համար էլ սա ազատվելու խորհրդանիշ է։ Շատ լավ։ Չորրորդ երգը նշել եք Ֆորշի Սեր իմ երգը, որի հեղինակն է Մարինե Ալեսը։ Ու մեկ հիշում այս երգը լսելիս։ Այս երգը լսելիս ես հիշում եմ իմ երիտասարդությունը, որովհետև ինձ շատ են դուր գալիս այս երգի բառերը։ Ես ուղղակի հիանում եմ այս երգի տեքստով։ Գիտեք, այ չգիտեմ, այ համբուրի եզրին արտահայտությունը, հա, եւ ես ամեն անգամ հիշում եմ իմ այն երիտասարդությունը, երբ կարելի էր նստել մինչև գիշերվա 2-3-ը, խմել, գինին խմել գեղեցիկ աղջկա հետ, զրուցել եւ հետո հանկարծ զգալ, որ դու կանգնել ես համբույրի եզրին։ Դա չգիտեմ նույնիսկ ինչ ավելացնեմ, բայց եւս մեկ հարց ունեմ. Ֆորշ թե Ռուբեն Հարֆելդյան։ Երկուսն էլ։ Եվ իրենից առանձին, եւ միասին, եւ ինչպես ասեք, երկուսն էլ, ես երկուսի հետ էլ ծանոթ եմ, երկուսին էլ համարում եմ իմ շատ ջերմ ընկերներ ու բարեկամներ, եւ ես ընտրություն չեմ կարող կատարել։ Շատ լավ։ Եվ 5-րդը նշել եք Ջուզեպե Վերդիի Այդա օպերան, մենք այստեղ նշել եք ցանկացած հատված, մենք տրիումֆալնի մարշ։ Եվ բնականաբար, ասեմ, առաջինը դա է մտքին գալի։ Եպ հայեցի չեմ ի տեսակ, չնշել Անուշը եւ նշել Վերդիի Այդան, ինչու։ Այստեղ հայեցիության մասին խոսք չկա։ Ի դեպ, երբ որ Թամանյանը կառուցեց մեր, երբ որ նախագծեց մեր օպերայի թատրոնը, որտեղ ինքը չէր կառուցողը, երբ որ նախագծեց, ինքը երազում էր, որպեսզի այդ թատրոնի շենքը բացվի Այդա օպերայով։ Եվ այնպես ստացվեց, որ ես 7 տարեկան երեխա էի, երբ որ առաջին անգամ գնացի օպերա, եւ հենց Այդան էր։ Եվ մինչև հիմա էլ, երբ որ ինձ պետք է ինչ-որ մի լուրջ բան գրել, որի համար պետք է կենտրոնանալ եւ ուրեմն հավաքել իմ, չգիտեմ, ամբողջ ուժերը, ես միացնում եմ Այդան ու սկսում եմ գրել այն նյութը, որի շուրջ ես պետք է կենտրոնանայի։ Ու լինում է այնպես, որ ես Այդաներով եմ չափում նյութի բարդությունը, գիտեք, այ միջև վերջացնելը ես ստիպված եմ եղել, ասենք 2.5 անգամ լսել Այդան։ Եհա, այս շկալան է, 2.5 Այդա, 5 Այդա, հա, նայած նյութ։
Շատ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, շատ շնորհակալ եմ, հրաշալի ճաշակ ունեք։ Հուսամ մեր հերոսադիտողներ, եթե ինչ-որ անծանոթ երաժշտական ստեղծագործություններ այստեղ գտավ, անպայման YouTube-ում կորոնի, կգտնի, կլսի և կհարստացնի սեփական ճաշակը։ Շնորհակալություն, այսքանը։